Հիմա ուզում ենք պատրաստենք մեր թռչունի։ Ա4 թուղթը կիսում ենք մեջտեղից։ Եվ այսպես։ Նույն ձևով ստանում ենք մեր եռանկյունը, հեռացնում ենք ավելորդ մասը։ Այսպես։ Բացելով թուղթը, ծալում ենք կողքի երջերը։ Ամրացնում ենք մեր գծերը։ Եվ ահա այսպես։ Ուրեմն ծալեցինք այս կողմը, նույն գործը կատարեցինք հաջորդ կողմի համար և այսպիսով ծալեցինք։ Ստանում ենք եռանկյուն, որի կողմերը հավասար չեն իրար հետ։ Եվ այսպես։ Գտնում ենք մեր թղթի մեջտեղը և բացում ենք։ Երեխաներ, տեսեք, այս թղթի մեջտեղը, որ գտել ենք, այս կողմից մյուս կողմը փորձում ենք ուղիղ գիծ ծալել։ Ահա այսպես։ Թեքում ենք թուղթի հաջորդ կողմը, ևս մեկ ծալ ենք կատարում։ Եվ թուղթի ավելորդ մասը թաքցնում ենք այսպես։ Ներկում ենք մեր թռչունի կտուցը։ Նկարում ենք նրա աչքը։ Կարող է գույնավոր պուտիկներով լինել մեր այս թռչունը։ Ահա այսպես։